Աշխատանքային խորհրդակցություն Վանաձորի քաղաքապետ Արնում Սամվել Դարփինյանը ամփոփել է անցած շաբաթն ու տվել նոր հանձնարարականներ։ Այսօր 1999 թվականին ազգային ժողովում տեղի ունեցած ահաբեկչության տարելիցն է լորեցիները ծաղիկներ են խոնարել սպարապետի հուշարձանին։ Վանաձորում ավարտվել է անկախության գավաթ ուսանողական առաջնությունը, հայտնի է հաղթող թիմի անունը։ Գևորգ Սերոբյանը խուլերի համաշխարհային Եվրոպայի մեծահասակների առաջնությունից վերադարձել է բրոնզե մեդալով։ Եվ օրվա համայնքը Ջրաշեն, այստեղ 36 ընտանիք զրկված է տանիքից։ Եթերում մոլորակի հիմնական թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես, աշխատանքային խորհրդակցություն Վանաձորի քաղաքապետ Արնում Սամվել Դարփինյանը ամփոփել է անցած շաբաթն ու տվել նոր հանձնարարականներ։ Օրակարգից կարևոր հարցերին անդրադարձել է Հերմինե Յավրյանը։ Վանաձորի քաղաքապետարանում ամեն շաբաթյա խորհրդակցությունը սկսվեց հոկտեմբերի 24-ի շաբաթօրյակի քննարկմամբ։ Համատիրությունների և բնակարանային տնտեսության ու կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժինների ղեկավարները զեկուցեցին կատարած աշխատանքների և շաբաթօրյակին մասնակցած կառույցների մասին։ Իդեպ նշվեց, որ քաղաքի 3-ից 4 դպրոցներ ևս միացել են աշխատանքներին, իսկ նեցուկ կազմակերպությունը մաքրել և բարեկարգել է հայրենական պատերազմի հուշարձանների հարակից տարածքը։ Համայնքի ղեկավարը նշեց, որ քաղաքապետարանը հատուկ ուշադրություն է դարձնում քաղաքի մշակութային արժեք ներկայացնող հուշարձաններին։ Ամիսը մեկ անգամ այդ տարածքները մաքրվում և բարեկարգվում են։ Մեծ պարտաճանաչությամբ և աշխատասիրությամբ շաբաթօրյակին մասնակցություն ունենալու համար Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը հատուկ շնորհակալություն հայտնեց Սպորտուն ամառային հեռուստաընկերության անձնակազմին։ Խոսելով համայնքային խնդիրներից, քաղաքապետը նշեց Մաշտոցի փողոցից ստացված բողոքների մասին։ Կրկին օրակարգային է կենցաղային աղբահանության և սանիտարական մաքրման հարցը, այնքան սուր է դրված խնդիրը, որ համայնքի ղեկավարությամբ կկազմվի հանձնաժողով, որն էլ կվերահսկի սանիտարական մաքրման աշխատանքները։ Մեկ դրամ անգամ չեն ստանա այն կազմակերպությունները, որոնք պատշաճ կերպով չեն կատարում իրենց պարտավորությունները, վստահեցրեց Սամվել Դարփինյանը։ Ես ասում եմ, այն շենքերը, որտեղ աղբակուղները շաբաթական երկու անգամ չմաքրվի, պատվադիր զանգել քաղաքապետի հեռախոսին։ Հիմա իմ հեռախոսի համարը 226648, աշխատանքային համարը 226648, ու այն ձեռնարկությունները, որով աղբահանումը չեն կատարի, ժամանակին աղբահանումները չեն մաքրի, թող ինձնին չներվանգի։ Անդրադառնալով քաղաքի ճանապարհների նորոգման աշխատանքներին, հանձնարարվեց բանակցել ճանապարհաշինական կազմակերպությունների հետ Չուխաջյան, Մանուշյան, Լազյան փողոցների կապիտալ նորոգումը ավարտին հասցնելու վերաբերյալ։ Խորհրդակցության հաջորդ թեման քաղաքի պուրակների ու այգիների մաքրության հարցն էր։ Համայնքի ղեկավարը հանձնարարեց իրենց պարտավորությունների մասին հիշեցնել բոլոր վարձակալներին, այլապես խոստանալով տուգանքների կանցման միջոցով տարածքները մաքրել տալ այլ կազմակերպությունների կամ էլ առհասարակ չեղարկել վարձակալների հետ պայմանագրերը։ Հաջորդիվ ձմռան նախապատրաստական գործընթացներից և մշակույթի բաժնի պետը խոսեց մանկապարտեզների, գրադարանների ու մշակութային օջախների ջերուցման համակարգի տարբերակների ու մանկապարտեզներում ստացված մթերքի պահպանության համապատասխան պայմանների մասին։ Վերջինս նշեց, որ որոշ կառույցներ դեռևս ջերուցվում են փայտով, որոշներն էլ էլեկտրականությամբ։ Մարզադպրոցները ևս պատրաստ են, ձմռանը արձանագրեց ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետը։ Փայտի ձեռքբերման համար նախատեսված գումարների հատկացումներն արդեն արված են, ամեն ինչ կարգին է, նշեց բաժնի պատասխանատուն։ Սեփական եկամուտների հավաքագրման հաշվետվությամբ հանդես եկավ ֆինանսական բաժնի ղեկավարը։ Նրա հաղորդած ցուցանիշներով հավաքագրումը ամսական պլանից հետ է 25 միլիոն դրամով, որի ուղղությամբ ևս խիստ հանձնարարական եղավ, մինչև ամսվա վերջ կատարել պլանը։ Համայնքի ղեկավարը խիստ դժգոհություն հայտնեց վթարների վերացումից հետո ջրմուխ գոյուղի ընկերության կողմից ասֆալտի վերանորոգման աշխատանքների թերացումների վերաբերյալ։ Հորդորներն ու խնդրանքները տեղ չեն հասնում։ Մինչև այսօր դեռ չեկել ասֆալտը։ Ասֆալտապատումը մինչև այսօր չեկար։ Ու քանի է ձերի տեղցուստա։ Հանձնարարականներ տրվեցին նաև հոկտեմբերի 31-ի շաբաթօրյակի և դեկտեմբերի 6-ին կայանալիք սահմանադրական բարեփոխումների քվեարկության կազմակերպման համար, համապատասխան նախապայմաններ ստեղծելու մասին, ապահովել տարածքով ու սարքավորումներով, հաշվի առնելով նաև ձմռան եղանակային պայմանները, այդ տարածքներն ապահովել նաև ջերուցմամբ։ Խորհրդակցության ընթացքում քննարկվեցին նաև այլ հարցեր։ Հերմինե Յավրյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկում այսօր 1999 թվականին ազգային ժողովում տեղի ունեցած ահաբեկչության տարելիցն է լորեցիները ծաղիկներ են խոնարել սպարապետի հուշարձանին։ Մանրամասները տեսանյութում են։
16 տարի առաջ ազգային ժողովում տեղի ունեցած հապեկչությունը հետագա տարիներին տարբեր վրակումներ ստացավ։ Ճարաբաստիկ այդ օրը հայ ժողովուրդը կորցրեց ազգի սպարապետին։ Վազգեն Սարգսյանը վայելում էր զինակիցների սերն ու հարգանքը, թշնամին վախենում էր նրա բասկից, իսկ ժողովուրդը հավատումը վստահում էր։ Նրան էր վստահված ոչ միայն պետության սահմանների պաշտպանությունն ու բանակի կազմավորումը, այլ նաև նորանկախ Հայաստանի քաղաքական ու հասարակական կյանքը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ, պաշտպանության նախարար և Արցախի հերոս Վազգեն Սարգսյան, մարդ, ումից պետք է հայրենասիրության և քաջության օրինակ վերցնել։ Այսօր Լոռու մարզպետարանի, Վանաձորի քաղաքապետարանի աշխատակիցները, երկրապահ կամավորականների միության անդամներն ու մի խումբ պատանի երկրապահներ հարգեցին հերոսի հիշատակը ծաղիկներ խոնարհելով սպարապետի հուշարձանին։ 1999 թվականի հոկտեմբերի 27-ին մեծ արհավիրք տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում, որի հետևանքով զոհվեցին շատ քաղաքական գործիչներ, այդ թվում նաև մեր շատ սիրելի սպարապետը, և այսօր և ընդհանրապես ամեն տարի հոկտեմբերի 27-ին մենք այցելում ենք սպարապետի արձանի և ծաղիկներ դնում, որպիսի մեր սերունդներն իմանան, թե ով է եղել մեր սպարապետը և ինչ քաղաքական հզոր գործիչներ կորցրեցինք մենք այդ օրը։ Սպարապետի հուշարձանի մոտ հիշատակի արարողության մասնակից պատանիներն ու աղջիկները հետնորդներն են ազգի քաջ նախնիների։ Նրանց հայրենասիրական քայլերը հույս են նշնչում, որ պատմության քառուղիներում չի մոռացվի մեր հերոսական անցյալը, բարձրաժեքները կփոխանցվեն սերնդե սերունդ։ Նույն առաքելությամբ և կոչող պատանի երկրապահներն ու երիտասարդները հորդորեցին իրենց հասակակիցներին հիշել և հարգել ազգի հերոսների հիշատակը։ Հիմա երեխաները այդքան էլ տեղեկացված չեն մեր պատմության մասին, քանի որ նրանց ավելի ուրիշ բաներ հետաքրքրում, և դրա համար պետք է նրանց զգոնացնել և հիշեցնել, որ կա պատմություն, որով պետք է հիշել և խոնարհվել այդ պատմության հերոսների առաջ։ Երկիրը սկսում է խրամատից, ասում էր սպարապետը։ Վերջինիս համոզմամբ ամեն ժողովուրդ իր պատմության մեջ գոնե մեկ անգամ պետք է իր կռիվը մինչև վերջ տա։ Այսօր սահմանին հենց սպարապետի ոգով դաստիարակված զինվորներն են այդ կռվի շարունակողը և սահմանը թշնամու ամեն տեսակի հարձակումների ծանարիք պահողը։ Ուստի Վազգեն Սարգսյանը դեռ ապրում է յուրաքանչյուրիս ու յուրաքանչյուր զինվորի քաջ սրտում։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Բացառիկ հնարավորություն տեղեկատվական տեխնոլոգիաներով հետաքրքրված մարդկանց համար միշարք կառույցների ակտիվ համագործակցության և ներդրումների շնորհիվ Վանաձորում հայտնի դասընթացները արդեն իրականացվում են անվճար հիմունքներով։ Այսպիսով ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի, Հայօգնության ֆոնդի, Գյումրիի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի, Microsoft Innovation ընկերության և Եռաչափ մոդելավորման ուսումնական հաստատության աջակցությամբ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոն ծրագրի շրջանակներում նոր զարկ է տրվել գործընթացին, առկա օրակարգային խնդիրները լուծվել են և դասընթացները կշարունակվեն, մինչև շահագործման կհանձնվի Վանաձորի տեխնոպարկը, այն պատրաստ լինելուն պես պատրաստ կլինեն նաև մրցունակ կադրեր։ Ամենակարևորն է, որպեսզի ծրագիրը դրական շարունակվի։ Ոգևորիչ է մարզպետի մոտեցումը, առայն որ պոլիտեխնիկում արդեն շուտով հնարավոր կլինի իրականացնել դասընթացները, քանի որ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի այդ ծրագրի շրջանակներում հենց պոլիտեխնիկ ինստիտուտում են տեղակայվելու համակարգիչները, կահավորվելու են լսարանները, որտեղ և մենք արդեն ամենաուշը մեկ շաբաթից կարողանանք իրականացնել մեր դասընթացները։ Օրվա համայնքը Ջրաշեն, այստեղ 36 ընտանիք զրկված է տանիքից, այս և այլ հարցերի շուրջ համայնքապետի հետ զրուցել է Անի Հարությունյանը։ 1040 տնտեսություն ունեցող Ջրաշենում խնդիրները բազմաթիվ են։ Համայնքում կա ճանապարհների խնդիր, ասֆալտապատումը կատարվել է մասնակի։ Ճանապարհի մի մասը անմխիթար վիճակում է։ 3600 բնակիչ ունեցող համայնքում մանկապարտեզ և մշակույթի տուն ունենալը, եթե ոչ պարտադիր, ապա գոնե ցանկալի է։ Գլխավոր խնդիրներից մեկը այս տարի ևս իր լուծումը չի ստանա։ Բնակարանաշինությունը համայնքում դադարեցվել է, իսկ 36 ընտանիք դեռ սպասում է իր հերթին։ Խնդիրներ շատ ունենք, առաջներ բնակարային պահանջներ, համայնքային կենտրոնն, մանկապարտեզն, ճանապարհներն, առաջնայինը բնական է, որ բնակիչներն բնական ուղղափոխվել։ Ոչ մի բան չունենք, երկար չարժին ինչ ունեցրենք, Ջրաշենում չկա հակակարգտային կայան, համայնքի ղեկավարը կեսկատակ կես լուրջ հավելեց։ Այս տարի բախտները սպերեց, կարկուտը շրջանցեց մեր գյուղը, սակայն կայանի անհրաժեշտություն կա, գյուղտեխնիկայի սակավություն ևս կա։ Համայնքը գազաֆիկացված է, սակայն ջերուսման հարցը օրակարգային է, կապույտ վառելիքից օգտվելը թանկ է, իսկ հարցը այլ կերպ լուծելու համար անհրաժեշտ է, որ գոնե գյուղացիների բնամթերքի իրացման խնդիրը լուծվի։ Անի Հարությունյան, Մոլորակ։
Վանաձորում ավարտվել է անկախության գավաթ ուսանողական առաջնությունը, հայտնի է հաղթող թիմի անունը։ Վերջին որոշիչ խաղին ներկա եղել նաև Վաչե Մատինյանը։ Վանաձորի Հայաստան մարզահամալիրում արդեն 1 ամիս է, ինչ մեկնարկել է անկախության գավաթ ուսանողական առաջնությունը։ Ֆուտբոլային մրցաշարը նվիրված է Հայաստանի անկախության 24-ամյակին։ Այն կազմակերպել է Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնը։ Մրցույթին մասնակցում էին ուսանողների և ավագ դպրոցների աշակերտներից բաղկացած 10 թիմ։ Նպատակը ուրեմն մասսայականացնել սպորտը, առողջ ապրելակերպը քարոզել ուսանողության շրջանակներում, և քանի որ սպորտը հենց ինքը ուժի կամքի հետ կապված երևույթ է, հենց այդ կոնտեքստում նվիրել ենք անկախության օրվան։ Նախորդին կայացել է Վանաձորի 5-րդ ավագ դպրոցի և Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղի թիմերի հանդիպումը։ Վերջինս 3-6 հաշվով հաղթել է մրցակցին և գրավել պատվավոր 3-րդ հորիզոնականը։ Իսկ եզրափակիչ փուլային անցել Վանաձորի պետական համալսարանի և Հենակետային վարժանի թիմերը։ Հանդիպումը ընթացավ գոլարած Վանաձորի պետական համալսարանի թիմը 7-2 հաշվով հաղթեց մրցակցին և դարձավ մրցաշարի հաղթող։ Մրցաշարի վերջում պատվավոր հորիզոնականներ զբաղեցրած թիմերը պարգևատրվեցին հավաստագրերով, մեդալներով և գավաթներով։ 3-րդ տեղը գրաված թիմին պարգևատրեց մրցաշարի գլխավոր մրցավար Գագի Շաբազյանը, 2-րդ տեղի թիմին Վահե Դոխոյանը, իսկ առաջին պատվավոր տեղը գրաված թիմին պարգևատրեց Լոռու փոխմարզպետ Տիգրան Բադոյանը։ Միջոցառումը բավականին պահանջված է մեր երիտասարդության շրջանում, ընդհանրապես ֆուտբոլ մարզաձևը ինքը մեր հասարակության տարբեր շերտերի համար բավականին հետաքրքրական է և մասսայականություն է վայելում, և այսօր մենք այդ հաճելի պահերը ապրեցինք միասին, ներկա գտնվեցինք եզրափակիչ փուլին, ինչի արդյունքում բնականաբար հաղթող ճանաչվեց լավագույն, ուժեղագույն, այսպես ասած, թիմը, բայց այն թիմերը, որոնք ընդհանրապես մասնակցություն ունեցան այս մրցաշարի, նույնպես շատ պատրաստված էին և մեծ նվիրումով և հաղթելու վճռականությամբ մասնակցեցին և պայքարեցին ներկայացնելով իրենց կառույցը։ Վերջում Վահե Դոխոյանը նշեց, որ Հայաստանի երիտասարդական հիմնադրամը միշտ կանգնած է երիտասարդի կողքին և դեռ բազմաթիվ միջոցառումներ կազմակերպելու են երիտասարդների և ուսանողների հետ։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Եվս մեկ մարզական լուր, Գևորգ Սերոփյանը խուլերի համաշխարհային Եվրոպայի մեծահասակների առաջնությունից Վանաձոր է վերադարձել բրոնզե մեդալով։ Վերջինիս լսել է իմ գործընկերը։ Վրաստանի մայրաքաղաք Թբիլիսիում անցկացվեց խուլերի մշամարտի Եվրոպայի առաջնությունը, որին մասնակցել են 13 պետությունների ներկայացուցիչներ։ Առաջնությանը մասնակցել են նաև հայ մարզիկները, նվաճելով 1 ոսկե, 5 արծաթե և 11 բրոնզե մեդալներ։ Հունահռոմեական ոչ մշամարտի մեծահասակների մրցապայքարում հաղթելով թուրք մրցակցին 3-րդ պատվավոր տեղը գրավեց վանաձորցի Գևորգ Սերոփյանը։ Երիտասարդը մշամարտիկը ծնվել է Վանաձորում և արդեն 14 տարի է զբաղվում է սիրած մարզաձևով։ Մասնակցել է բազմաթիվ մրցաշարերի, բայց Հայաստանի դրոշի տակ առաջին անգամ է ներկայացել։ Մրցավարս ասեց, որ ես ավելի լավ է Հայաստանը ներկայացնեմ և եկա Հայաստան ու մասնակցեցի մրցումներին։ Խնդիրներ առաջացան միայն անձնագրի հետ կապված, բայց ամեն ինչ հարթվեց և ես մասնակցեցի առաջնությանը։ Գևորգը մեծ հաջողությունների է հասել նաև Ռուսաստանում, ունի բազմաթիվ պատվոգրեր և մոտ 80 մեդալ։ Մինչև հիմա հասել եմ մեծ ձեռքբերումների, դարձել եմ Ռուսաստանի պատանիների չեմպիոն 2006 թվականին, միջազգային մրցաշարերի մրցանակակիր, ինչպես նաև Ռուսաստանի 7-ակի մրցանակակիր։ Մշամարտիկի խոսքով 3-րդ տեղը գրավել է 2014-ին ստացած վնասվածքի պատճառով, առողջական վիճակը դեռևս ամբողջովին չի վերականգնվել, սակայն դա հուսալուկության առիթ չէ, մարզիկը պատրաստվում է դեկտեմբերին կայանալիք մրցումներին։ Վաչե Մատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Սպասվող եղանակի մասին տեղեկություններ կարճատև դադարից հետո կներկայացնի Անի Մարուկյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք ցտեսություն։Լյուքս և տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բումակցիա, գնելով համակարգիչն ընդամենը 190 000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi, ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք։ Եվս մեկ աննախադեպ առաջարկ, մինչև հոկտեմբերի 31-ը բջջային հեռախոսները և շատ այլ առաջարկող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիկն առավել հարմարավետ պայմաններով։
լյուքս և տեխնոլայն, ասցեն, բոլորիս է ծանոտ, Քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28. Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը. Eva Dent ստոմատոլոգիական կլինիկա. Բարձրակարգ սպասարկում. Իդեալական հիգենիկ պայմաններ. Փորձառու, բարձր որակավորում ունեցող բժշկական անձնակազմ. Գործում է ծառայությունների լիարժեք փաթեթ. Իմպլանտների տեղադրում, կերամիկական և մետաղական բրեկետների տեղադրում, պրոթեզավորում, ատամների կոսմետիկ բուժում, սպիտակեցում, փայլեցում. Ուշադրություն, փոքրիկ այցելուների համար ունենք հետաքրքիր մանկական բուժսենյակ, որը կհեշտացնի ձեր երեխայի այցն ատամնաբուժարան. Eva Dent, ձեր գեղեցիկ ժպիտը, մեր այցեքարտն է։ Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում, մասնավորապես տուր օպերատորների և շահագրգիր ֆերմերների վերապատրաստման գործընթացում, Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու Սպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի Զային խորհրդի հետ։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան, գեղեցիկ ժպիտը ձեր այցեքարտն է։ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, ինչպես նաև տեխնոլայն և լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութսրահների ցանցը։ Այժմ եղանակի մասին։ Լոռու մարզում հոկտեմբերի 28-ին օդի միջին ջերմաստիճանը սպասվում է մինչև 10 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների գիշերային և ցերեկային ժամերին։ Տաշիրում գիշերը 5 ցերեկը մինչև 9 աստիճան տաքություն։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 8 ցերեկը կբարձրանա մինչև 12 աստիճան։ Սպիտակում գիշերը 6 ցերեկը մինչև 9, Ստեփանավանում գիշերը 9 ցերեկը կբարձրանա մինչև 8 աստիճան, Վանաձորում գիշերը 8 ցերեկը մինչև 11 աստիճան տաքություն և մայրաքաղաքում գիշերը 10 ցերեկը մինչև 14 աստիճան տաքություն։ Հոկտեմբերի 28-ից 31-ին, նոյեմբերի 1-ին շրջանների զգալի մասում ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ։ 29-ից 31-ին և լեռնային արևելյան շրջաններում սպասվում են ձնախառն անձրև։ Նոյեմբերի 1-ին սպասվում է ձյուն։ Քամին հյուսիսարևելյան 2-ից 5 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանն աստիճանաբար կնվազի 5-ից 7, արևելյան շրջաններում մինչև 7-ից 9 աստիճանով։ Այժմ եղանակային լուրաշխարից։ Եվրոպա միջերկրածովյան սեյսմոլոգիական կենտրոնը Աղվանստանում տեղի ունեցած 7.5 մագնիտուդով երկրաշարժից հետո օրվա ընթացքում ավելի քան 4 մագնիտուդով առնվազն 4 հետ ցնցում է արձանագրել։ Եվրոպացի սեյսմոլոգիաների տվյալներով վերջին ստորգետնյա ցնցումը գրանցվել է 4.1 մագնիտուդ։ Զոհերի թիվն անցել է 350-ից։ Դե ինչ, այսօր այսքանը եղանակի մասին, ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։